Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի N զորամասում նորակոչիկների երդման հանդիսավոր արարողությունը մեկնարկեց Հայաստանի Հանրապետության օրհներգի հնչյունների ներքո։ Միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի ղեկավարությունը հրամանատար գնդապետ Էդգար Հունանյանի գլխավորությամբ։ Զորամասի շարահրապարակում մարտական դրոշի ներքո տեղի ունեցավ խորհրդանշական միջոցառման հիմնական արարողակարգային հատվածը՝ երդման հանդիսավոր արարողությունը։ Բարձր գնահատելով հայրենիքի պաշտպանության գործում զինված ուժերի հայրենանվեր առաքելությունը, նորակոչիկ զինծառայողները վստահեցրին, որ եկել են շարունակելու ավագ սերնդի սրբազան գործը և պատրաստ են ամեն գնով պաշտպանել հայրենիքը։ Նրանք իրենց հրամանատարների և ծնողների առաջ երդվեցին անմնացորդ նվիրումով, հպարտությամբ և անձնվիրաբար ծառայել հայրենիքին, պատվով պաշտպանել երկրի սահմանները, անվերապահորեն կատարել վերադասի հրամանները։ Զորակոչվելով հայոց բանակ, մենք մեր սահմանադրական պարտքն ենք կատարում հայրենիքի առջև։ Ծառայության անցնելով սահմանապահ զորքերում, մեզ վրա վերցնում ենք բարձր պատասխանատվություն։ Խոստանում ենք լինել ուժի, հուսալիության, ամրության և պահպանության խորհրդանիշ։ Շուրջօրյա հսկենք և անառիկ պահենք մեր պետության սահմանները։ Հանդիսավոր արարողության ընթացքում զինվորական երդում ընդունելու կապակցությամբ ծնողների անունից ելույթ ունեցավ և նորակոչիկներին շնորհավորեց նաև ծնող Գայանե Մանուկյանը։ Ձեզ են վստահվելու մեր հայրենիքի սահմանները։ Դուք պետք է պահպանեք այդ սահմանների անդորրը, ուստի նաև ձեր ծնողների, քույրերի, մեր ողջ հայ ազգի հանգիստը։ Ամեն մարդ իր հոր որդին է կյանքում, բայց հազար անգամ նրան երանի, ում հայրենիքը որդի կանվանի։ Եղեք մեր հայրենիքի արժանի զավակները։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատարը հիշարժան օրվա կապակցությամբ շնորհավորեց նորակոչիկ զինծառայողներին և նշեց, որ զինվորական երդման ընդունումը հայրենիքի և ընտանիքի նկատմամբ անմնացորդ նվիրումն արտահայտելու անկրկնելի արարողակարգ է և այս պահից է սկսվում իրական ծառայությունը հայրենիքին։ Հիշենք նաև, որ սահմանապահ զորքերում ծառայելը պատվաբեր է և միևնույն ժամանակ պարտավորեցնող։ Դուք այսօրվանից մուտք եք գործում սահմանապահ զորքերի մեծ ընտանիք։ Վերաբերվեք միմյանց եղբայրական սիրով և հարգանքով, շարունակելով ձևավորված բարի ավանդույթները։ Նորակոչիկները կատարեցին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի օրհներգը։ Երդման հանդիսավոր արարողությունը եզրափակվեց նվագախմբի ուղեկցությամբ նորակոչիկների շարային քայլերթով։